սիրում եք մարդկանց մեջ մտնել, մեր մոտ եք։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է բռնցքամարտի աշխարհի բազմակի չեմպիոն Արթուր Աբրահամի անվան մարզահամալիրի հիմնարկեքի արարողությանը։ Արթուր Աբրահամը սեփական միջոցներով ձեռք է բերել տարածքը և նվիրաբերել պետությանը։ Արդեն իսկ մեկնարկել են լայնամասշտաբ շինարարական աշխատանքներ։ Կառուցվում է ժամանակակից մարզադպրոց։ 15 տարի առաջ ես երազել էի, այս հողերը գնել էի ես, ես երազել էի, որպեսզի սա կառուցեի, կողքը կառուցել եմ այգի և այստեղ այս հողը գնել եմ 16 տարի առաջ և նվիրել եմ մեր պետությանը, որպեսզի այս հրաշալի շինությունը լինի ոչ թե իմ համար, այլ մեր ժողովրդի համար, որ մեր մայրերը, քույրերը, եղբայրները, որտեղ հնարավորություն չունեն ամեն անգամ գնալ քաղաք, գալ, իրենց երեխաներին տանել, բերել, բայց հիմա հնարավորություն ունեն այստեղ մարզվելու և ամենակարևորը առողջ մարզվելու։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ և ես պարտավորվում եմ, նորից եմ պարտավորվում եմ իմ Գերմանիայի փորձը տալ մեր սերունդին, որպեսզի մեր սերունդը գերմանական սիստեմով առաջ գնա, դիսցիպլինայով, ուժեղ պարապմունքներով, ոնց որ իմ մարզիչն է ինձ այդպես սովորացրել, ես իմ փորձը կտամ մեր հաջորդ սերունդին։ Միայն շինարարական աշխատանքների համար ծախսվել է 2 միլիարդ 289 միլիոն դրամ, որը ամբողջությամբ ֆինանսավորվում է պետական բյուջեից։ Նախագծի նպատակն է զարգացնել մանկապատանեկան սպորտը և ստեղծել լավագույն պայմանները ապագա չեմպիոնների համար։ Միջոցառման ընթացքում Արթուր Աբրահամն իր ստորագրությամբ նվերներ է փոխանցել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։